Գործնական այցով Արտիկի Չեխ Արմինվեստ կարի ֆաբրիկայում էինք և ծանոթացանք ընկերության գործունեությանն ու ընթացիկ ծրագրերին։ Ժամանակակից սարքավորումներով հագեցած կարի ֆաբրիկան Արտիկում գործում է արդեն շուրջ 5 տարի։ Պատվերները ստացվում են Գերմանիայից։ Կարի մեքենաներն աշխատում են օրն ի բուն, քանի որ նպատակը որակյալ ապրանք ստանալն է։ Մեր քաղաքում աստիճանաբար վերականգնվում է խորհրդային տարիների տեքստիլ արտադրության ավանդույթը։ Ֆաբրիկան աշխատանքով է ապահովել Արտիկ քաղաքի և հարակից գյուղերի ավելի քան 7 տասնյակ աշխատողների, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից բռնի տեղահանված և Արտիկ համայնքում բնակություն հաստատած մեր հայրենակիցներին։ Ես Նաիրանն եմ, եկել եմ Ղարաբաղից, 23 թվականին որ տեղահանված եմ։ Միանգամից եկել եմ աշխատանքի և գոհ եմ թե մեր տնօրենության կազմից և թե կոլեկտիվից։ Ինձ ապահովել են աշխատանքով, ես աշխատավարձից շատ գոհ եմ, ստանում եմ նորմալ աշխատավարձ։ Կտրուկ ավելացել է արտադրանքի ծավալը, բարձրացել է նաև որակը, իսկ արտադրանքը ներկայացվում է եվրոպական շուկայում։ Պատվերներն ընդունվում են մեծածավալ ձևաչափով։ Ֆաբրիկայում դասընթացներ են անցկացվում Արտիկի պետական քոլեջի ուսանողների և համայնքի շրջակա գյուղերի գործազուրկ կանանց համար։ Չեխ Արմինվեստում նաև ականատես ենք եղել տարբեր մեքենասարքավորումների օգտագործման տեխնիկաներին, նաև սովորել ենք, նաև մասնակցել ենք, ականատես ենք եղել նաև վերջնամշակման, թագավորման գործընթացներին և ըստ այդմ ամրապնդել ենք մեր մասնագիտությունը։ Երկամսյա դասընթացների մասնակիցները վերապատրաստման ընթացքում ստանում են ամսական 70 հազար դրամ աշխատավարձ, իսկ դասընթացի ավարտից հետո ընդունվում են աշխատանքի, ստանալով մինչև 160 հազար դրամ աշխատավարձ։ Աշխատավարձը գործարքային է։ Աշխատանքը մեկ հերթով է։ Աշխատանքային ժամը առավոտյան 9:00-ից մինչև երեկոյան 18:00-ն։ Ֆաբրիկան ապահովում է նաև աշխատակիցների տեղաշարժը իր նոր ձեռք բերված հարմարավետ սեփական ավտոբուսներով։ Ես Չեխ Արմինվեստ կարի ֆաբրիկայի այս բրիգադի բրիգադիրն եմ։ Այստեղ պատրաստի արտադրամաս է, մեքենաները տեղադրված են, պահանջվում է շատ-շատ աշխատող բանվորներ, կարող բանվորներ։ Ֆաբրիկայի տարածքում այժմ շարունակվում են շինարարական աշխատանքները։ Նախատեսված է ընդլայնել տարածքը և ստեղծել ընդհանուր 700 աշխատատեղ։ Այս բոլոր շինարարական աշխատանքները ավարտելուց հետո ֆաբրիկան այնքան մեծ կլինի, որ Արտիկ համայնքը իրանով բնակչությամբ կապահովի բոլորին աշխատատեղերով։ Այս պահին կարի ֆաբրիկայում կա մասնագետի պակաս։ Շուրջ 300 և ավելի կարի մեքենա սպասում է իր մասնագետին։ Արտիկ համայնքի հարգելի բնակիչներ, աշխատանքի ընդունվելու համար կարող եք մոտենալ կարի ֆաբրիկա։ Հասցեն՝ քաղաք Արտիկ, Տուֆագործների 15, նախկին 7-րդ դպրոցի տարածք։ Ինչպես նաև զանգահարել 098 30 60 38 կամ 095 03 93 61 հեռախոսահամարներով։